Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նիստին հետևող հարգարժան հայրենակիցներ, ինձ համար մի փոքր անհասկանալի է հանրապետական կուսակցության կարկառուն ներկայացիչ փոխոսնակ Արմինե Հովանեսյանի այս նախաբանը, կարծես թե սիրո համերաշխության, հանդուրժողականության ու բարիության մթնոլորտի ձևավորման մեջ մեծ դերակատարումամբ հանդես գալու դիրքից չէ, որ առաջին հերթին պիտի խոսեիք, որպես հատկապես արդարադատության նախարար նախկինում, այդուհանդերձ ինչև է, հայտնի է մի պարզ բան, մեր խմբակցության խորհրդարանում գոյության բոլոր ժամանակաշրջաններում մենք միշտ հստակ հանդես ենք եկել մի պարզ դիրքորոշմամբ, որքան հնարավոր է ավելի շատ ներել մարդկանց, ովքեր երբևէ կյանքում սխալվել են, ովքեր հիրավի 180 աստիճան փոխել են իրենց աշխարհ հայացքը, մտածողությունը, օրինապաշտության առումով իրենց կեցվածքը, մարդիկ, ովքեր կրել են պատիժ և պայմանների բարելավման իմաստով և բարոյահոգեբանական մթնոլորտի ազատազրկման վայրերում ձևավորման իմաստով և ազատազրկման վայրերում գտնվող մարդկանց արժե համակարգի վերագնահատման նկատմամբ արդարացի գնահատականով։ Եվ մեր պատգամավորները երևի ավելորդ կլինի արդեն, որ ես էլ ասեմ, առնվազն այդ ուղղությամբ մեղմ ասած շատ են ջանք գործադրել։ Գիտեք, անընդ մեջ, անընդհատ, անդադար ստացել եմ տարբեր նամակներ կալանավայրերից, հեռախոսազանգեր, մի վերջին թարմ դեպք ասեմ, գրություն եմ ստանում տվյալ հիմնարկի պետի մակագրությամբ, համապատասխանաբար, որ այսինչ ուրեմն կալանավորը ցանկություն է հայտնել կապ հաստատելու։ Կապ եմ հաստատում, զանգարում եմ, մարդը ասում է, ես գիրք եմ գրում, ուզում եմ այդ գրքի մասին տեղեկացնել ձեզ խորհրդարանին, աշխարհին, գիրք է գրում մարդը նստած բանտում, բայց մարդու նկատմամբ չարժի յուրահատուկ վերաբերմունք դրսևորել։ Անչափ շատ են մարդիկ, ովքեր դատապարտվել են ցմահ ազատազրկման, ես ձեզ հավաստիացնում եմ, շատերի հետ շփումը ցույց է տալիս, որ պետք է վերանայել նրանց այդ պատիժը կրելու ծավալները։ Վերջապես, իրականում իմ համոզմունքն է, արդարացի ու օբյեկտիվ չի գործել այն համակարգը, այն հանձնաժողովները, որոնք պարբերաբար վերանայել են այս կամ այն պատժաչափի արժանացած մարդկանց վաղաժամ ազատման հանգամանքները։ Ինչ վերաբերում է օրինագծին, շատ քննարկվեց այս օրերին և մամուլով, և դիմել են մարդիկ, զանգահարել են, կապնվել են, քննարկումներ են ունեցել, հիմնական հարցերից մեկը, որ տալիս են, մի հոտվածով, կոնկրետ մի հոտվածով սահմանում եք համաներում, բայց հոտվածի մեջ բացառությունները այնքան շատ են, որ դա իրավական յուրահատկություն է առաջացնում, այսպես ասեմ, արդյոք դա ճիշտ է, թե ոչ, հնարավոր է վերանայել, թե ոչ։ Ընդունել թե չընդունել, մամուլում տարածվեցին տեղեկություններ, որ կարող է տապալվի, կարող է դեմ քվեարկեն, կարող է բավարար ձայներ չլինեն։ Ես իհարկե կոչ եմ անում իմ հերթին, որպեսզի անպայման ընդունվի այս նախագիծը, բայց եթե կա հնարավորություն, եկեք շրջանակները բացենք, եկեք շրջանակները բացենք, շատ են այն մարդիկ, ովքեր արժանի են ազատության մեջ հայտնվելու, իրենց ներդրումը հասարակության ստեղծարար գործունեության մեջ կատարելու, ու իսկապես բարի մթնոլորտը, հանդուրժողական մթնոլորտը, ներողամտության մթնոլորտը պիտի այս օրինագիծը ընդունելիս գերակայի։ Ծառուկյան դաշինք խմբակցության անունից հայտարարում եմ, որ այն ինչ արվում է, պիտի ունենա ավելի մեծ ընդարձակություն, համաներում պիտի տեղի ունենա, հնարավորինս լայն շրջանակների մեջ և լայն շրջանակների մարդկանց համար,
Եթե կա հնարավորություն, վերանայեք նաև առանձին հոդվածներ, որոնցում որ բացառությունները չափազանց շատ են։ Ես հույս ունեմ, որ այս նախագիծն անպայման կընդունվի։ Շնորհակալ եմ ուշադրության համար։